Հարգելի գործընկերներ, ես տեսնում եմ, որ այսօր Ալեն Սիմոնյանը ակտիվորեն լծվել է տեղեկատվության տարածմամբ, թե իբր ինքը հրաժարվել է գումարից. Ուրեմն Ալեն Սիմոնյանի հիշողությունը թարմացնելու համար ես իմ ֆեյսբուքյան էջին հրապարակել եմ նաև Ալեն Սիմոնյանի հանրային խոսքը, որտեղ ինքը այդ գումարը ինձանից պահանջում էր, կրկին լարված ճեպազրույցից հետո, և որ Ալեն Սիմոնյանը պնդում էր, թե իբր սահմանադրական դատարան ընդդիմությունը չի դիմել և խորհրդարանական արտահերտ ընտրությունների արդյունքները չի վիճարկել և իհարկե ես իրեն այսպես քիմքին ոչ այճո հարցեր էի տալիս, այդ նույն ճեպազրույցի ժամանակ ես հիշեցրել էի Արմեն Գրիգորյանի մահվան մասին դատարանի դահլիճում և ինչպես ինքներդ կարող եք լսել, տեսանյութի մեջ ինքը ասաց, որ երբ եմ իրենից ներողություն խնդրելու, գումարը երբ եմ մուծելու. Ալեն Սիմոնյանի հիշողությունը թարմացնելու համար մի դրվագ էլ ասեմ, որ ինքը էլի ասել էր, մի քանի օր առաջ ես նրանից հարցազրույց էի վերցնում, այսինքն երկու լրատվամիջոց ես է և Նյուզ.AM-ի նաև թղթակիցը. Ճեպազրույցից հետո, երբ ես իրեն հարցրել էի, արդյոք Նիկոլ Փաշինյանը իրենից ուզում է ազատվել, թե ոչ, ինքը արդեն հեռանալիս ասաց, ես երբ եմ իր գումարը վճարելու, ես էլ ասացի, որ իր գումարը կվճարեմ, թող չանանգստանա, իրենց առանձնատան դիմաց դրամահավաք իրականացնեմ, ասաց հույս չունենաց, ես էլ ասացի, ինչի հարևաններն էլ իրեն չեն սիրում. Ու այդ պատմությունից հետո իբր ինքը հրաժարվում է, հա, գումարից, այսինքն Ալեն Սիմոնյանը ինձ նամակ է գրել գումարի վերաբերյալ միայն այն ժամանակ, երբ արդեն իսկ ես հայտարարել էի դրամահավաքի մասին. Երբ դրանից առաջ ինքը ավետել էր իր հաղթանակի մասին, որում նաև կիսվել էր նյութով, որում նաև կար դրամական այսպես պահանջը, այսինքն գումարի պահանջի վերաբերյալ, այնտեղ նաև կար, և Ալեն Սիմոնյանը մի նախադասություն չէր գրել գումարը հրաժարվելու մասին, այսինքն ես ինչ է պետք է իր հետ, ինչ-որ հանրության թիկունքում համաձայնության գայ, եթե գումար չէր ուզում, ապա 2 միլիոնի պահանջ ինչու էր դատարան ներկայացնում,
Ինչու էր գումարի պահանջը բոլոր ատյաններում պահում։ Ես Ալեն Սիմոնյանի հետ առանձին պայմանավորվելու որևէ բան չունեմ, կա դատական վճիռ, ես կատարելու եմ դատարանի որոշումը։ Իսկ թե Ալեն Սիմոնյանը արդեն դրամահավաքից հետո ինչ կհայտարարի, ինչ չի հայտարարի, իր խոսնակը ինչ կհայտարարեն, թե ինչ չեն հայտարի, դա իրենց խնդիրն է։ Եթե անհրաժեշտ կլինի, եթե Ալեն Սիմոնյանը շարունակում է այս թեման, ես պատրաստ եմ նամակ